Նախագաբակոսակյանը 3 ընդունել է սահմանադրական հանրաքվեի ընթացքում դիտորդական առաքելություն իրականացնելու նպատակով Արցախ ժամանած Բոլիվիայի պատգամավորների պալատի անդամներին։ Երկրի ղեկավարը կարևորել է արտերկրի ժամանած պատվիրակությունների դիտորդական առաքելության նշանակությունը մեր հանրապետությունում ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման, տարբեր երկրներում Արցախի մասին ճշմարտացի տեղեկությունների ներկայացման և երկկողմ հարաբերությունների զարգացման տեսանկյուններից։ Հանդիպումների ընթացքում արտասվել է նաև ԼՂՀ պետականաշինությանը, արտաքին և ներքին քաղաքականությանը տարածաշրջանային գործընթացներին վերաբերող մի շարք հարցեր։ Es una visita oficial que nos hicieron llegar y no obviamente Սա պաշտոնական այց է, մենք խորհրդարանական պատվիրակություն ենք եկել ենք մեր խորհրդարանի ղեկավարի Գաբրիելա Մոնտանյայի հանձնահարականով։ Primeramente saludar al pueblo de Armenia։ Եկել ենք հայ ժողովրդին ողջունելու, նաև փոխանցելու մեր նախագահի ողջույնները ձեր ժողովրդին։ Մաղթում եմ, որ այս հանրակրկիով ձեր ժողովրդավարական նպատակներն իրականանան։ Ալիսիա Կանկիի, Նելի Լենսին, Մարիո Միտային և աշխատակազմի ներկայացուցիչ Սանդրա Կիրոսին ընդունել է նաև ազգային ժողովի նախագահը։ Ողջունելով հյուրերին, Աշոտ Ղուլյանը նշել է, որ առաջին անգամ է ազգային ժողովում հյուրընկալում Բոլիվիայի ժամանած պատվիրակության և իրավտագիտություն է հայտնել, որ Արցախի համար շատ կարևոր քաղաքական իրադարձության օրը նրանք երկար տարածություն են հաղթահարել, որպեսզի աշխարհին ներկայացնեն հանրաքվեի ողջ ընթացքը։ Բոլիվիայի բազմազգ պետության պատգամավորների պալատի պատգամավոր Ալիսիա Կանկի Կոնդորին, ներկայացնելով Բոլիվիայի և Լեռնային Ղարաբաղի պատմության նմանությունները, կարևորել է Արցախի ժողովրդի ժողովրդավարական արժեքներին հետևելու բարձր կամքն ու պատրաստակամությունը, ինչի վարապատություն է նոր սահմանադրությունը։ Բոլիվիայի խորհրդարանական Մարիո Միտան, պատգամավորների պալատի նախագահի և բոլիվացիների անունից ողջունելով ազգային ժողովի նախագահին, վստահություն է հայտնել, որ սահմանադրական բարեփոխումներն Արցախում հաջողությամբ կպսակվեն, հավելելով, որ իրենց համար մեծ հետաքրքրություն է ներկայացնում Արցախի փորձը։ Այնուհետև Աշոտ Ղուլյանը հյուրերի խնդրանքով ներկայացրել է սահմանադրական բարեփոխումների նախապատմությունը և պատասխանել նրանց հարցերին։ Փետրվարի 16-ը ԼՂՀ Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանի ծննդյան օրն է։ Նա կդառնար 58 տարեկան։ Արցախի քաղաքական և պետական գործչի գերեզման հուշակարին ծաղիկներ են խոնարել և իրենց հարգանքի տուրքը մատուցել նրա հարազատները, պետական պաշտոնյաներ, պատգամավորներ, ուսակից ընկերները։ Ժամանակն է ծնում իր հերոսին, ազատագրական շարժման բողում ծնվեցին գործիչներ, որոնք խոր հետք են թողել մեր պետության կայացման դժվարին ճանապարհին, նրանցից է Արթուր Մկրտչյան գաղափարի մարտիկը։ Բավականին դժվար մի գործ ձեռնարկեցին, ազգային ազատագրական պայքար, պետության կերտում, զարգացում, այսինքն հարցեր են, որոնք իսկապես խորհրդային պետության կայսրապաշտական ձգտումներ ունեցող մի երկրի սահմաններում, ադրբեջանական բռնատիրության պայմաններում, իհարկե դա կարծես թե անհնարին էր, բայց Արթուր Մկրտչյանի նման գործիչներ ծնվեցին և ընդհանուր առմամբ ժողովուրդը իսկապես իր մեջ ուժ գտավ, որպեսզի հաղթահարի այդ դժվարությունները։ Փետրվարի 12-ին կյանքից հեռացավ Արցախյան ազգային ազատագրական պայքարի նվիրյալ և առաջամարտիկ, շարժման սկզբնական փուլում հատուկ գործողություններ և առաջադրանքներ կատարելու առաքելություն ստանձնած մանվորական խմբի ղեկավար Ռաֆայել Գաբրիելյանը 1988-ին իր խառնվածքով հոգու ուժով կարողացավ իր հետևից տանել մայր հայրենիքի հետ վերամիավորման գաղափարով տոգորված զանգվածներին։ Նա Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների ընտանիքներին մեծ ու կանգնած հիշատակ բարեգործական հիմնադրամի նախաձեռնողներից է 1995 թվականից այդ կառույցի գործադիր տնօրենը։ Ռաֆայել Գաբրիելյանը Արցախյան շարժման ընդհատակյա փուլի մասնակիցն էր։ Կմիանանք Հայաստանի հետ աշխարհի միջով, բայց կոզի գնահատ եմ ես, որովհետև սա աշխարհը մա Ղարաբաղի նման թե ազգի չէր, որ հարիցում հազարավ ողջի մեջ կկոտրեն։ Բաղուհասի և շրջակա բնակավայրերի ազատագրումը 1993-ի այս օրերին էր։ Ռազմագործողությունը փետրվարի 11-ին սկսվեց։ Գյուղը ազատագրել ենք ամսի 12-ին, անմիջապես անցել ենք Խնկավանի համայնքի, Խնկավան գյուղի ազատագրման, ու նույն օրը, նույն երեկոյան ժամը 5-6 սահմաններում արդեն ազատագրված է եղել նաև Խնկավան գյուղը։ Բաղուհասիներ մեծ ակտիվություն ցուցաբերեցին և իրենց գործունեությամբ ողջ տարածաշրջանում ապացուցեցին, որ հնարավոր է փոքր ուժերով, բայց կատարեն մեծ աշխատանքներ։
սկզբում ինքնապաշտպանական ջոկատների, ապա նորաստեղ զբանակի կազմում մասնակցելով ազատամարտին գրեթե բոլոր ուղություններում վաղուհասն ու խնկավանը 72 զոհեր ունեցել։ Պատերազմն ինքնին ծանրհարված էր գյուղերի համար, իսկ այդքան աշխատող կառուցող ձեռքի կորուստը շարունակում են գործնականում զգալ մինչ այսօր։ Մեծ դժվարությամբ կրկին ոտքի կանգնեցին վաղուհասն ու խնկավանը, և կորուստներնը միասին հիշում և ձեռքբերումներով միասին ուրախանում։ Պատմությանը ջերը թերթելիս մեկ ականատես ենք լինում բազմաթիվ դեպքերի, երբ հայերը ռազմական ներդրում են ունեցել հարևան երկրների պաշտպանության ազատագրման գործողություններում։ Դրա վառ ապացույցը աֆղանական պատերազմն էր։ Այդ պատերազմին հայերը ակտիվ մասնակցություն են ունեցել 28 տարի առաջ, փետրվարի 15-ին Խորհրդային Միության ղեկավարությունը հրաման է ստորագրել Աֆղանստանի ձորքը դուրս բերելու մասին։ Աֆղանստանի պատերազմի վետերանները ծաղիկներ են խոնարհել Ստեփանակերտի հուշահամալիրում, Աշոտ Բեկորի հուշարձանին, իսկ տոնական հավաքի ժամանակ խոսել են հետագա անելիքներից, մի խումբ վետերանները պարգևատրվել են։ Սորվայրյան, էլի պատրաստ ենք օգտակարների մեր հայրենիքին, մեր հասարակությանը, տարբեր ծրագրերին շուրջ միանվում ենք, մշակում ենք, ինչպես մին պենոզմը, որպեսի օգտակարենի։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսական ձեռքբերումները խորագրով հերթական գիտական քննարկումներն են կազմակերպվել Արցախի պետական համալսարանում։ Տնտեսագիտության տեսության և կառավարման ամբիոնում ամփոփվել են անցած 25 տարիների տնտեսական հաջողություններն ու դրանք ներկայացրել թվերով։ Արցախի մայր բուհում այս շաբաթ կազմակերպված մեկ այլ միջոցառում նվիրված էր սահմանադրական բարեփոխումներին։ Մասնակից իրավունքի ամբիոնին դասախոսներն ու ուսանողները իրենց դիրքորոշումներն են ներկայացրել։ Հանդիպումը ոչ թե քարոշչական, այլ իրազեկման նպատակ էր հետապնդում։ Ոչ ֆորմալ կրթություն ծրագրի շրջանակներում Արցախի պետական համալսարանն այս շաբաթ հյուրընկալել էր ազգագրագետներ Հարություն Մարությանին և Լևոն Աբրահամյանին։ Գիտնականների գիտական աշխատանքների նյութը մեր ոչ հեռու անցյալն է, դասախոսությունների թեմաներն էին Ղարաբաղյան շարժումը, մշակութաբանական հայացք և Ղարաբաղյան շարժումը պատկերագրության մեջ։ Չեք պատկերացնում, ինչքան շատ նյութ կա, թվում է, որ չկա։ Ազգագրական մշակութաբանական կտրվածքով ոնց էր շարժումը նայվում և էլի խոսքը գնում է սկզբի մասին։ Մենք հատուկ չենք խոսում այսօր պատերազմի մասին, որը դուք մեզանից շատ ավելի լավ գիտեք, և քանի որ ամսի 20-ը համընկնում է նաև հենց այդ օրվա հետ, որից սկսվում է Ղարաբաղյան շարժումը 88 թվի, դրա համար հենց այս թեման ընտրեցինք։ Երեք սկսվել է դպրոցականների առարկայական օլիմպիադաների հանրապետական փուլը, որը կանցկացվի 14 առարկաներից։ Ստեփանակերտի համար 8 ավագ դպրոցում անցկացվել է մաթեմատիկայի օլիմպիադան, որի մասնակցել է 62 աշակերտ հանրապետության բոլոր շրջաններից։ Այս տարի բնագիտական ցիկլի առարկաները և մաթեմատիկան տեստային շրջանային փուլի առաջադրանքները տեստային ձևով էին, իսկ արդեն հանրապետական և եզրափակիչ փուլերը լինելու են ստանդարտ ձևերով խնդիրները, որոնք պետք է լուծվեն։ Մաթեմատիկայի օլիմպիադայի շրջանային փուլի մասնակցել է 150 դպրոցական։